Բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում շարունակում են կոտրել տարբեր պաթոլոգիաների վերաբերյալ տարածված միֆերն ու կարծատիպերը։ Արգանդի և ձվարանների բարորակ և չարորակ գոյացություններ, արգանդի պարանոցի քաղցկեղ, պաթոլոգիաներ, որոնց մասին չենք բարձրաձայնում ու չենք դիմում բժշկի, մինչև տանակը ոսկորին չհասնի։ Առաջին հայացքից դատավճրի նման հնչող պաթոլոգիայից ձերբացատվելու համար այլևս արտերկիր մեկնելու կարիք չկա։ Նորագույն սարքավորումներով հագեցած ասիկ բժշկական կենտրոնում կանացի օրգանների քաղցկեղը հայտնաբերվում և բուժվում է պաթոլոգիայի վաղ փուլում, երբ այն զգացնել անգամ չի տալիս։ Հիվանդության տարածվածության, պատճառների, բուժման ժամանակակից մեթոդների մասին զրուցել ենք ասիկ բժշկական կենտրոնի ուռուցքաբանական գինեկոլոգիայի ծառայության ղեկավար Ժիրայր Մալաքյանի հետ։ Մեր ծառայությունը զբաղվում է կանացի բարորակ և չարորակ հիվանդությունների ախտորոշմամբ, բուժմամբ, ինչպես նաև իրականացնում ենք որոշ կանխարգելիչ միջոցառումներ, մասնապես արգանդի վզիկի քաղցկեղի կանխարգելման կապակցությամբ։ Խոսենք առավելշատ ամբողջ աշխարհում առհասարակ արգանդի վզիկի քաղցկեղը ամենատարածված խնդիրներից մեկն է։ Այս առումով Հայաստանի Հանրապետությունում ինչ տենդենց ունենք, ինչ են ասում վիճակագրությունը։ Կանանց շրջանում արգանդի վզիկի քաղցկեղը զբաղեցնում է չորրորդը, այսպես ասեմ, իրեն տարածվածությամբ, և բարեբախտաբար դա այն բացառիկ ուռուցքային հիվանդություններից է, որը կարելի է կանխարգելել և բժշկական լեզվով ասած էլիմինացնել, հա, դուրս մղել հիվանդությունների շարքից, բայց ցավոք սրտի դա իրականացնելը պրակտիկայում, բժշկական պրակտիկայում բավականին բարդ է։ Ինչ է նշանակում կանխարգելել արգանդի վզիկի քաղցկեղը։ Հա, մենք գիտենք, որ արգանդի վզիկի քաղցկեղը մոտ 90% դեպքերում առաջացնում է մարդու պապիլոմա վիրուսը, որը սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդություն վիրուս է։ Վիրուսը ներդրվում է, այսպես ասած, արգանդի վզիկի բջիջների մեջ, այև առաջացնում է ուռուցքային փոփոխությունները։ Բնականաբար, ինչպես ցանկացած վիրուսային հիվանդություն, մենք ինչպես ենք դիտարկում, այդ հարցով կարելի է պատվաստում ստեղծել, մարդիկ մտածել են, պատվաստում են ստեղծել, պատվաստանյութ են ստեղծել, որը դեմ է այդ վիրուսին, հա, էլիմինացնում է այդ ուռուցքը օրգանիզմից և չի թողնում, որ վիրուսը առաջացնի ուռուցքային փոփոխություններ։ Ցավոք սրտի, ինչպես բոլոր պատվաստումային այսպես արշավները, կան նաև հակապատվաստումային արշավներ, և մարդկանց ազգաբնակչությանը համոզել, տեղեկացնել, որ դա անվտանգ է, դա փրկում է կյանքեր, մի քիչ դժվար է։ Իրականում շատ զարգացած երկրներում արգանդի վզիկի քաղցկեղի հիվանդացությունը բավականին անկում է ապրել հենց պատվաստումների շնորհիվ։ Այսինքն, կանխարգելել առաջի քայլը մեր դա պատվաստումն է։ Պատվաստում են հիմնականում միջև սեռական կյանք սկսելը ու երեխաներին 14-15 տարեկան երեխաներին և տղաներին և աղջիկներին, խորհուրդ է այդպես է տրվում։ Հաջորդ մեր քայլը, լավ, չի պատվաստվել կինը, հա, ինչ անի, որ հետագայում արգանդի վզիկի քաղցկեղ չունենա, հաջորդ քայլը դա պրոֆիլակտիկ և սկրինինգային հետազոտություններն են։ Ինչ է նշանակում սկրինինգային հետազոտություն, հա, հետազոտություններ, որոնք թույլ են տալիս մեզ հայտնաբերել հիվանդությունը նախ ուռուցքային փուլում, հա, այսպես ասած զրոյական ստադիայում, որը որ 100%-ով բուժելի է։ Այսինքն հիվանդությունը առանց անախտանիշի ընդհանում, հիմնականում ընդհանում է անախտանիշ, այո, այսինքն կինը պետք է այցելի գինեկոլոգին սկրինինգային հետազոտության համար, երբ ինքը չունի գանգատ, և կա հստակ ուղեցույցեր սկրինինգային հետազոտությունների, որը որ ընտանեկան բժիշկները, գինեկոլոգները տեղեկացնում են, անընդհատ ասում ենք, դա երկրորդ քայլն է, և երրորդ քայլը իհարկե, երբ ունի գանգատ և պետք չի հապաղել և դիմել բժշկի, անմիջապես պետք է։ Իսկ հիմնականում ինչ ախտանշաններով է, այսպես ասած, արտահայտվում։ Հիմնական ախտանշանը իհարկե սեռական ուղիներից արյունային արտադրությունն է, դա կլինի քսվող բնույթի, դա կլինի մի քիչ առատ, բայց դա եւ երբ կինը ունի նման գանգատ, անմիջապես պետք է դիմել գինեկոլոգի։ Չէի ասի միանգամից ուռուցքաբան գինեկոլոգի, դա մի քիչ, այսպես ասած, վախենալու, ճակերտավոր ասած վախենալու մասնագիտություն է, շատերը խուսափում են դիմել, բայց կարելի է դիմել գինեկոլոգի, ով
համալիր հետազոտությունների արդյունքում արդեն ախտորոշումը կդնի, եթե պետք է արդեն կուղորդվի հիվանդը ռուսկաբանական բաժանում։ Դոկտոր, դուք նշեցիք, որ արգանդի վզիկի քաղցկեղը իր տարածվածությամբ պտում է 4-րդ, հորիզոնականում այսպես ասած, իսկ որոնք են առավել տարածված հիվանդությունները, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում, և ինչով եք պայմանավորում։ Եթե խոսում ենք կանանցի ռուսներից, բնականաբար կրծքագեղձի քաղցկեղից հետո կարելի է խոսել արդեն արգանդի մարմնի քաղցկեղի մասին, որը նույնպես համարում է շատ լուրջ խնդիր և բավականին տարածված խնդիր է և Հայաստանում, և բնականաբար ամբողջ աշխարհում, բայց այս ուրուսն էլ հիմնականում հայտնաբերվում է բարեբախտաբար, չակերտավոր ասած բարեբախտաբար, հիմնականում հանդիպում են սկզբնական փուլերում։ Եվ սկզբնական փուլերում հայտնաբերված արգանդի մարմնի չորակորուսները շատ հաջող բուժվում են, երբեմն կիրառելով բուժման մեկ մեթոդ։ Հա, հայտնի է, որ օնկոլոգիայում երբեմն ուրուսքը հաղթահարելու համար կանայք անցնում են երկար ճանապարհ, մի քանի բուժում, վիրատություն, քիմիոթերապիա, ճառագայթային թերապիա, արգանդի մարմնի քաղցկեղները չակերտավոր էլի ասած, մի քիչ շնորհակալ ուրուսներ են, իրանք առաջի փուլերում երբեմն բուժում են մի մեթոդով, միայն վիրահատությամբ, ճիշտ կատարված վիրահատությամբ։ Վերջերս շատ հայտնի և շատ ընդունելի մեթոդ է ժամապահովշային հանգույցների հեռացումով այդ արգանդի մարմնի վիրահատությունը, որ իրականացվում է լապարասկոպիկ մեթոդով, առանց կտրվասքի։ Այսինքն կինը գալիս է, մեկ օրում կարելի ասել այդ բուժումը կազմակերպում է և գնում է տուն։ Այսօր վիրահատեցինք վաղը հիվանդը տանը։ Այսինքն ժամանակակից բժշկությունը դա թույլ է տալիս մեզ, որպեսզի նման բարդ հիվանդությունը մենք բուժենք բավականին թեթև և հեշտ միջամտությամբ։ Այսինքն մեկ վիրահատությամբ հնարավոր է արգանդի մարմնի քաղցկեղը։ Երբեմն առաջի փուլերում, երբ ինքը ագրեսիվ չէ, միայն վիրատությունով ունենում ենք շատ լավ արդյունքներ, այսինքն 90% եւ ավել դեպքերում հիվանդությունը համարվում է հաղթահարելի։ Դոկտոր, կարծում եմ մեր հետևորդները, ձեր պացիենտներից շատ եք լսել, որ նշում են, որ չարորակ գոյացությունների դեպքում, երբ այսպես ասած վիրահատության ես դիմում, հնարավոր է ավելի բարձրացնել խնդիրը, այսպես ասած դանակը հենց կպնում է, արդեն խնդիրը կարող է էլ ավելի բարդանալ։ որպես մասնագետ կուզենայի այս առումով ևս ձեր մեկնաբանությունը, ձեր դիտարկումը այս տարածված այսպես խոսույթի վերաբերյալ։ Հասկացա, արդեն միջալը շատ ակտուալ հարց է դա, ու ես միանգամից չէի ժխտի այդ կարծիքը, ինչի համար։ Իհարկե վիրատությունից ուռուսկը չի կատաղում, դա միֆ է, բայց որտեղից է այդ գաղափարը առաջացել, հա, մարդկանց մոտ այդ միֆը։ Երբ վիրատությունը չի իրականացվում համապատասխան ծավալով, բավական ռադիկալ չի հեռացում, իհարկե ոչ ադեկվատ կատարված վիրահատությունը վնասում է հիվանդին և ոչ թե օգնում։ Այսինքն ժողովուրդը խոսում է դրա մասին, երբ ոչ ադեկվատ է վիրահատվում հիվանդը, արմատական չի վիրահատվում, դա միանշանակ վնասում է հիվանդին։ Ինչ է նշանակում արմատական վիրահատություն, երբ դու ռուսկը հեռացնում ես առողջ հյուսվածքի սահմաններում, այսինքն կատարում ես այն վիրահատությունը, որը որ ցուցված է տվյալ հիվանդության ժամանակ։ Այդ պարագայում միանշանակ այս գաղափարը չի աշխատում, ձեր ասած, ուռուսկը չի կատաղում։ Եվ ուռուսկը վիրահատելիս դու չես գտնում հիմնականում ուռուսկին, չես մտնում ուռուսկի մեջ, այլ իրան վիրահատում ես առողջ հյուսվածքի սահմաններում, դա համարվում է արմատական վիրահատություն։ Երբ դու կատարում ես այդ վիրահատությունը, միանշանակ վիրահատությունը բացի օգուտից վնաս չի տալիս հիվանդին, և տրամաբանությունը նաև խոսում է դրա մասին, բժիշկը չի առաջարկի մի միջամտություն, որը կվնասի հիվանդին կներեք։ Բնականաբար դա միֆ է և այդպիսի բան չկա, պարզապես պետք է ընտրել ճիշտ վիրահատական մեթոդ և ճիշտ վիրահատություն համապատասխան հիվանդի համար։ Շատ լավ, դոկտոր, խոսենք նաև ձվարանի քաղցկեղի մասին։ Ձվարանների քաղցկեղը իրանք համարվում են ամենա մահացու, այսպես ասած, հիվանդություններից մեկը, բայց չվախասնենք, իհարկե, ինչ են, այդպես ասում, որտեղ իրանք հիմնականում հայտնաբերում են տարածված փուլերում, ցավոք սրտի։ Այսինքն հիմնականում անախտանիշ ընթացք ունի։ Այո, շատ ճիշտ, այսինքն սկզբնական փուլերում ձվարանների չորակ ուռուսները ընդհանրապես ախտանիշներ չեն,
ցույց տալիս։ Եվ երբեմն կանայք կանանց մոտ մենք հայտնաբերում ենք այդ հիվանդությունը սկզբնական փուլերին պատահական պրոֆիլակտիկ հետազոտությունների ժամանակ։ Դա շատ կարևոր է։ Եվ ցավոք սրտի այսօր չունենք հետազոտման մեթոդ, որը մեզ թույլ կտա հայտնաբերել ձվարաների քաղցկեղի սկզբնական փուլերում։ Այսինքն մենք խոսում ենք արգանդի վզիկի, հա, քաղցկեղի մասին, որը որ կանխարգելելի է, կարելի է կանխարգելել սկրինինգային հետազոտություններ անցնել, ձվարաների քաղցկեղը չունի դա։ Սկրինինգային հետազոտություններ չունենք հաստատված, թե իրենք երբեմն հանդիպում են շատ ագրեսիվ փուլերում եւ շատ արագ կարող են իրենք տարածվել։ Իրենց բուժումը բավականին բարդ է, բավականին կոմպլեքս է եւ նման հիվանդությունները բուժելու համար դու պետք է ունենաս շատ հզոր բժշկական հիմնարկ, հա, կոմերկի հետևին կանգնած, կազմված անեսթեզիոլոգներով, սրտաբաններ, ընդհանուր վիրաբուժական ուրոլոգիական, այո, մերը բազմապրոֆիլ հիվանդանոց է եւ նման հիվանդությունները հիմնականում, գիտեք ոնց է, այս հիվանդության բուժմանը մասնակցում են բոլորը։ Կոմպլեքս բոլոր մասնագետները, այո, սովորաբար այդ հիվանդությունը ունեցող կանայք ունենում են շատ-շատ ուղեկցող հիվանդություններ։ Եվ այդ վիրատությունները, որ մենք իրականացնում ենք տարածված ձվարաների քաղցկեղի ժամանակ, կոչվում են ցիտոռեդուկտիվ վիրատություններ, իրանք բավականին բարդ են։ Բավականին բարդ են, սակայն բավականին միևնույն ժամանակ էֆեկտիվ են։ Դոկտոր, ովքեր են ռիսկի խմբում ձվարաների քաղցկեղի հետ կապված? Ռիսկի խմբում են, նախ կարելի է նշել ռիսկի խումբ որպես ժառանգական, հա, նախատրամադրվածություն ունեցող կանայք, այսինքն բոլոր այն կանայք, ում մոտ հարազատներ ունեցել են կրծքագեղձի քաղցկեղ, ձվարաների քաղցկեղ, ուղիղաղու քաղցկեղ, այդ կանայք համարում են բարձր ռիսկի խումբ հետագա ձվարաների քաղցկեղ ունենալու հետ կապված։ Հաջորդը իհարկե ուշ մանկացնական տարիքն է։ Իհարկե հստակ նշել պատճառներ ձվարաների քաղցկեղ առաջացման մենք չունենք։ Իսկ հիմնականում որ տարիքում էի հայտ գալիս, ինչ է խոսում ձեր պրակտիկան։ Ձվարաների քաղցկեղը հիմնականում հանդիպում են 50-ից բարձր 50-ից 75 եւ այդպես տարիքի կանանց մոտ, սակայն վերջի ժամանակներում իհարկե դիտվում են բավականին երիտասարդ տարիքում ցավոք սրտի։ Իսկ ձեր պրակտիկայում եղան են դեպքեր, երբ հղիության ընթացքում եք հայտնաբերել ուռուցքաբանական գինեկոլոգիական խնդիրներ եւ այդ դեպքում որն է եղել ձեր, այսպես ասած, տակտիկան բուժման, հա, իհարկե եղել են նման դեպքեր, նման դեպքերում որոշումը կայացվում է ոչ թե մեկ բժշկի կողմից, այլ երկու, այլ ռուսկաբանական կոնսիլիումի եւ մանկաբարձ գինեկոլոգների թիմի կողմից։ Գիտեք, դեպքերը տարբեր են եւ նշել մեկ դեպք, որ այս դեպքում բոլոր դեպքերում պետք է իրականացվի նման բուժման տակտիկան, դա սխալ է։ Բուժման տակտիկան ընդվում է շատ ինդիվիդուալ։ Եվ ունեցել ենք դեպքեր, երբ իհարկե պահպանվել է հղիությունը, մենք սկսել ենք ուռուցհակաուռուցքային թերապիան միաժամանակ պահպանելով հղիությունը, ծննդալուծում, առողջ երեխա, հետագայում նոր մենք շարունակել ենք հակաուռուցքային բուժումը, մասնավորապես վիրաբուժական միջամտությունը։ Լինում են դեպքեր, երբ հղիություն պահել իհարկե հնարավոր չէ եւ պետք է ընդհատել հղիությունը եւ միանգամից, այսպես ասած, անցնել տվյալ կնոջ կյանքի փրկելու։ Դոկտոր, երևի հղիության ընթացքում հայտնաբերվող ռուսկաբանական գինեկոլոգիական խնդիրները դրանք այն խնդիրներն են, որոնք որ անախտանիշ են ընդանում։ Գիտեք, սովորաբար առաջի փուլի ուռուսները գինեկոլոգիական լինի, թե այլ օրգան համակարգերի, երբեմն ընդանում են անախտանիշ։ Այստեղ հղիության հետ կապված մի առանձնահատկություն կարող եմ նշել, որ հղիության ժամանակ հայտնաբերված ուռուսները սովորաբար ագրեսիվ են լինում եւ դու պետք է շուտ արձագանքես դրան, շատ շուտ սկսես բուժում, հսկողություն եւ այլն եւ այլն։ Դրա համար, այո, երբեմն լինում են դեպքեր, որ ուռուսքը հայտնաբերվում է հենց հղիության ժամանակ, որտեղ գինը հենց այդ ժամանակ այցելում գինեկոլոգի։ Միգուցե ինքը ունեցել է միջև հղիությունը, հա, ուռուսքային պրոցեսը, բայց ինքը չի իմացել եւ հղիանում է, սկսում է այցելել բժշկի եւ այդ ժամանակ է հայտնաբերվում։
Իսկ այդ ձեր պրակտիկայում առավել շատ կարողացել եք բալիկի կյանքը փրկել, թե եղել են դեպքեր, որոնք արդեն այլևս բալիկի կյանքը փրկել։ Գիտեք, ես նման ստատիստիկա չունեմ, իհարկե, ու նման դեպքերը շատ քիչ են հանդիպել բարեբախտաբար, բայց երևի թե հավասարազուր, ասենքը և չեմ կարող առանձնացնել, չգիտեմ։ Դոկտոր, շատ հաճախ նշում են, որ քաղցկեղը դա լինի բարորակ, թե չարորակ, հիմնականում չարորակների դեպքում մարդիկ դա ընդունում են որպես դատավճիռ, բայց մենք գիտենք, որ կան նորագույն մեթոդներ, որոնց կարողանում են, դուք եւս խոսեցիք դրա մասին, որոնցով կարող են կանխարգելել կամ հենց պաթոլոգիայի առաջին փուլում կարողանում են կանխարգելել։ Ես ուզում եմ մեր հետևորդների համար, ձեր պացիենտների համար, դուք եւս որպես մասնագետ փաստեք, որ օնկոլոգիական խնդիրները, հատկապես չարորակ գոյացությունները, դրանք դատավճիռ չեն եւ պետք է օր առաջ դիմել մասնագետի, որպեսզի հետագայում էլ ավելի մեծ խնդիրների առաջ չբախվեք։ Իհարկե, նախ քաղցկեղ տերմինը, որ դուք ասեցիք բարորակ եւ չարորակ, քաղցկեղ տերմինը ինքը արդեն նշանակում է չարորակ։ Բախենալու է։ Արդեն նշանակում է չարորակ։ Բայց անդրադառնալով ձեր հարցին, իհարկե 21-րդ դարում օնկոլոգիան ու ռուսկաբանությունը շատ մեծ քայլերով առաջ է գնացել։ Եվ եթե սրանից 30-40 տարի առաջ այո քաղցկեղով հիվանդ կանայք իրենց համարում էին դատապարտված, այսօր այդպես չէ, մենք ունենք բազմաթիվ հարյուրավոր բուժված հիվանդներ, հազարավոր, որոնք ընդհանրապես մոռացել են նույնիսկ իրենց անցած այդ ուղին, բուժման ուղին։ Շատ կարևոր է, որ այդ հիվանդությունը հայտնաբերվի սկզբնական փուլերում։ Դա ամենաառանցքայինն է, հա։ Եվ դա լինի արգանդի մարմնի, արգանդի վզիկի, թե ձվարանների քաղցկեղ, առաջի փուլում հայտնաբերված ուռուսկները մենք հիմնականում բուժում ենք 90% եւ ավել դեպքերում։ Այսինքն 5 տարվա ընթացքում այդ ուռուսկի մասին ընդհանրապես չեն լսում հիվանդները։ 90 եւ ավել հետագայում ինչ են ասում 5 տարի, դա էլ է շատ հետաքրքիր։ 5 տարուց հետո այդ կրկնվելու հավանականությունը ավելի է փոքրանում։ Այսինքն օնկոլոգիայում այդ ռիսկային տարիները 5 տարիներն են։ Ու երբեմն հիվանդները այսպես ասում են, ինչի եթե 5 տարին է, մի այդ ապրելու տարին եւ վերջ, չէ, 5 տարին դա ռիսկային տարիներն է։ 5-ից հետո այդ ռիսկը ավելի է նվազում, հա։ Դրա համար մենք բոլորս ռուսկաբաներով, բժշկական ամբողջ հասարակությունը հորդորում են, որ ժամանակին հետազոտվել, չհետաձգել գանգատների հետ կապված դիմել բժշկին, ուրախալի լինել իրենց առողջության նկատմամբ եւ չվախենալ այցելել օնկոլոգի։ Երբեմն ինձ ասում են, մենք վախենում ենք այցելել օնկոլոգի, ասում եմ, ինչու, ասում որ հանկարծ մի բան իմ մոտ չհայտնաբերի։ Եթե չկա, բժիշկը հաստատ չի հայտնաբերելու այդ խնդիրը։ Եթե կա, ցանկալի է հայտնաբերվի սկզբնական փուլում, նոր սկսվող փուլում, որ շուտ բուժվի։ Վերջապես, եթե սկզբնական փուլում ենք մենք բուժում հիվանդությունը, մենք իրարում ենք մի բուժման մեթոդ, մաքսիմում 2, տարածված փուլերում արդեն այդ ուղին բավականին բարդ է։ Դոկտոր, իսկ կան օնկոգինեկոլոգիական խնդիրներ, որոնք Հայաստանի Հանրապետությունում առհասարակ բուժվելու հնարավորություն չունեն։ Ճիշտ ասած, բոլոր են ձեր նշած նորագույն մեթոդները, բոլոր դեղորայքը, վիրաբուժական տեխնոլոգիաները, ամեն ինչը կարելի ասել, որ այսօր Հայաստանում կա եւ գործում է։ Ու դրա համար մեկնել արտասահման, մեկնել տուն, տեղ, ամեն ինչ ծախել գնալ, որ բուժում կազմակերպել, արդեն ակտուալ չի Հայաստանում, անկեղծ ասած։ Իսկապես ունենք եւ տեխնոլոգիաներ, և դեղորայք, և բավականին ժամանակակից գիտելիքներ, կրթություն ստացած բժիշկներ, որոնք տիրապետում են լրիվ ինֆորմացիան։ Այսօր համացանցի միջոցով ամեն ինչ հասանել է, բացի համացանցը իհարկե կան կապեր դրսի կլինիկաների հետ, դրսի մասնագետների հետ, օրինակ մենք միշտ համագործակցում ենք, ու մասնապես գերմանական կլինիկաների հետ, բժիշկների հետ բարդ դեպքերը քննարկում ենք, բուժումն էլ իհարկե կազմակերպում ամեն մոտ ամեն ինչ։ Դոկտոր, կխնդրեի խոսենք նաև բուժման մեթոդների մասին եւ տևողությունը, միջինը ինչքանում է, ինչքան ժամանակում միջինը։ Գիտեք, պետք է մասնավորեցնել այդ հարցը, որտեվ ամեն օրգանի խնդիր բուժվում է տարբեր ձևի եւ շատ անհատական։ Հա, տեսեք, արգանդը մեկ փոքր օրգան է, չէ՞, բայց մարմնի քաղցկեղը բուժում են լրիվ այլ տարբերակով։
վզիկի քաշքեղը լրի վայլա մոտեցումը։ Դրա համար այդ հարցին քիչ էս կդժվարանամ պատասխանել, բայց վիրահատությունները բնականաբար տևում են մի քանի օր, դրանից հետո թե հիվանդը կանցնի ճառագայթային թերապիա, դա այլ ժամանակացույց է, քիմիոթերապիան այլ ժամանակացույցով է։ Հարցին հստակ պատասխան միանշանակ չկա։ Շատ լավ, եւ վերջում մեր ավանդական հարցը, ինչու դիմել աստիկ բժշկական կենտրոն լավագույն արդյունքը գրանցելու համար։ Պատասխանը շատ պարզ է։ Աստիկ բժշկական կենտրոնը հագեցված է ժամանակակից սարքերով, ամենավերջին աստիկ բժշկական կենտրոնը համարվում է JCI ստանդարտներով ղեկավարվող հիվանդանոց, որը ապահում է պացիենտների լավագույն որակը բուժման, լավագույն սպասարկում, ապահով են հիվանդները բուժի հիմնարկում, եւ որ ամենակարևորն է, աշխատում են շատ բանի մաց, շատ կիրթ եւ լավ բժիշկներ, որոնք անկախ ամեն ինչից պատրաստ են հոգտանել ցանկացած հիվանդի համար եւ պայքարել ցանկացած հիվանդի կյանքի համար։ Շնորհակալ եմ, դոկտոր, շնորհակալ եմ ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու եւ նման արդիական զրույցի համար։ Ձեր շնորհակալություն հարցազրույցի համար։ Բարի գալուստ Հայաստան։ Սա ճամփորդություն է դեպի նոր, գեղեցիկ ու ինքնավստահ ես։ Աստղիկ բժշկական կենտրոնն առաջարկում է կատալելագործել արտաքին տեսքը ռինոպլաստիկայի միջոցով ու համատեղել դա Հայաստանի գեղատեսիլ վայրերում հանգստի հետ։ Մեր նվիրված թիմը պլաստիկ գիրաբույժ Արքինե Զեյնալյանի գլխավորությամբ կազատի ձեր վարդույթներից կստանա ձեր երազած տեսքը, իսկ ձեզ կմնա միայն 14 օր վայելել հայկական հյուրընկալությունը։ Բացահայտեք գեղեցկության, մշակույթի և խնամքի երազանց համադրումը աստղիկ բժշկական կենտրոնի հետ։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։